Ըստ ամերիկյան մամուլի հրապարակումների, Սպիտակ տունը պլանավորում է փոխել պետքարտուղարին, նշվում է նաև հնարավոր փոխարինողի անունը։ Պետքարտուղարի պաշտոնին Ռեքս Թիլերսոնի փոխարեն նշանակվելու է կենտրոնական հետախուզական գործակալության ներկայիս տնօրեն Մայք Փոմպեոն։ New York Times-ը վկայակոչելով վարչակազմի բարձրաստիճան պաշտոնյային նոյեմբերի 30-ին գրել է, որ առաջիկա շաբաթներին նախագահ Թրամփը այս մասին հանդես կգա հայտարարությամբ։ Associated Press-ը, Reuters-ը և մի քանի այլ լրատվական գործակալություններ ևս հաղորդել են այս հնարավոր փոփոխության մասին։ Սպիտակ տունը, արձագանքելով մամուլի հրապարակումներին, նշել է, որ ներկա պահին անհատների վերաբերյալ հայտարարություններ չկան։ Սպիտակ տան մամուլի խոսնակ Սարա Սանդերսը ասել է, որ պետքարտուղար Թիլերսոնը շարունակում է գլխավորել պետդեպարտամենտը և ամբողջ կաբինետը կենտրոնացված է նախագահ Դոնալդ Թրամփի անհավանական հաջողություններով լի առաջին տարվա ավարտի վրա։ Թրամփը ևս մի քանի բառով արձագանքել է այս լուրերին Բահրեյնի արքայազնի հետ հանդիպումից առաջ, երբ նրան հարցրել են այդ մասին։ Թրամփը ասել է, նա այստեղ է, Ռեքսն այստեղ է հանդիպմանը մասնակցելու համար։ Պետդեպարտամենտի մամուլի խոսնակ Հիթեր Նաուերթը լրագրողներին ասել է, թե Սպիտակ տան աշխատակազմի ղեկավար Ջոն Քելլին զանգահարել է պետդեպարտամենտ և պետդեպարտամենտի պաշտոնյաներին հավաստիացրել, որ Թիլերսոնին փոխելու մասին լուրերը ճշմարիտ չեն։ Միաժամանակ Հիթեր Նաուերթը ասել է, որ նախագահը և պետքարտուղարը որոշ հարցերում տարաձայնություններ են ունեցել, բայց դա չի նշանակում, թե նախագահը ցանկանում է ազատվել Թիլերսոնից։ Նա ասել է, թե տարաձայնությունները վերաբերում են քաղաքական հարցերին, այդտեղ կասկածներ չկան, դա շատ պարզ է, ասել է նա, հավաստիացնելով, որ նախագահ Թրամփը ողջունում է տարբեր տեսակետներից ընտրություն կատարելու քաղաքականություն։ Պետդեպարտամենտը երեք ավելի ուշ հրապարակեց Ռեքս Թիլերսոնի առաջիկա այցերի ժամանակացույցը։ Դեկտեմբերի 4-ից 8-ը նա մեկնելու է Բրյուսել, Վիեննա և Փարիզ, մասնակցելու ՆԱՏՕ-ի, Եվրամիության և ԵԱՀԿ-ի համաժողովների։ Վարչակազմում Թիլերսոնի մոտիկ դաշնակիցը համարվող պաշտպանության նախարար Ջեյմս Մաթիսը հերքելով մամուլի հրապարակումներն ասել է, նման բան չկա։ Ըստ ամերիկյան մամուլի, ԱՄՆ-ի նախագահը կորցրել է Թիլերսոնի նկատմամբ վստահությունը, ով նախկինում էներգետիկ հսկա Էքսոն Մոբիլ կորպորացիայի գործադիր տնօրեններ և չունի դիվանագիտական փորձառություն։ Միջազգային հիմնական հարցերի շուրջ ԱՄՆ-ի նախագահը և պետքարտուղարը հաճախ են հրապարակավ հանդես եկել իրարամերժ հայտարարություններով։ New York Times-ը այնուամենայնիվ գրել է, թե դեռևս հստակ չէ, թե արդյոք Թրամփը վերջնականապես ընդունել է պետքարտուղարին փոխելու որոշումը, որը կարող է վարչակազմի վերին շարքերում ցնցում առաջացնել։ Հիշեցնեմ, ավելի վաղ հոկտեմբերի սկզբներին NBC հեռուստաընկերություններ հաղորդել, որ նախագահ Դոնալդ Թրամփի հետ տարաձայնությունների պատճառով Թիլերսոնը ցանկանում է հրաժարական տալ։ Պետքարտուղարը հերքել էր այդ լուրը, ասելով, թե նախկինի պես հավատարիմ է նախագահին։ Հիշեցնենք, Ռեքս Թիլերսոնի նախկինում ղեկավարած Էքսոն Մոբիլ կորպորացիան ակտիվորեն ներգրաված է Ռուսաստանի հետ համատեղ ծրագրերում, մասնավորապես Ռուսաստանի հյուսիսարևելյան շրջաններում։ Նրա ղեկավարած նավթային ընկերությունը Սախալինում ավելի քան 4 միլիարդ դոլարի ուղղակի ներդրումներ է կատարել։ 2013 թվականին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ռեքս Թիլերսոնին պարգևատրել էր բարեկամության շքանշանով։ Այս տարեսկզբին, երբ Կոնգրեսը դեռ քննարկում էր պետքարտուղարի պաշտոնին նախագահ Դոնալդ Թրամփի առաջադրած թեկնածու Ռեքս Թիլերսոնին հաստատելու հարցը, սենատորների հարցերի զգալի մասը վերաբերում էր ռուս-ամերիկյան հարաբերություններին։